Եվ այսպես ուշադրություն, հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում, անպայման դիտեք շատ կարևոր է։ Հայաստանի Հանրապետությունը ինչպես ճանաչեց Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Սա եղավ Փաշինյանի ձեռքով, թե սա եղել էր վաղուց։ Սա եղել էր վաղուց, հստակ պայմանագրով, որը եղել է մինչև Փաշինյանը, որ Հայաստանի Հանրապետությունը ունի այսքան տարածք, Ադրբեջան ունի այսքան տարածք, որը Հայաստանի Հանրապետությունը ճանաչել է, Ադրբեջանն էլ ճանաչել է Հայաստանինը։ Եվ սա վերաճանաչում էր, այսինքն եթե Հայաստանը գնալու էր ժամանակին ճանաչեր, որ Ղարաբաղը Ադրբեջանի տարածք է, ապա ինչու էր պահում Ղարաբաղը 30 տարի և ինչու էր Լեռնային Ղարաբաղում ամեն տարի տասնյակ և հարյուրավոր զինվորներ մահանում և մի բան էլ եղավ 20 թվականի պատերազմը։ Ինչու մարդասպան ղեկավարությունները ժամանակին չկանխեցին պատերազմը, և եթե իրենք գնացել Ղարաբաղը ճանաչել են Ադրբեջանի տարածք ժամանակին և պատրաստվում էին հողեր զիջել, ինչու ժամանակին չզիջեցին։ Եթե զիջելու էին, թող զիջեին, մարդիկ չէին մահանա։ Եթե մահացավ երիտասարդություն, երկրի ապագան զրկվեց առաջ խաղացումից, ավել կոնկրետ կուրացավ այդ ապագան, երկիրը ապագա չունի։ Հետո հարց է առաջանում, ինչու եվրոպացները հայերի խոսքը չեն լսում, այսինքն սահմանին կրակոցները Ադրբեջան հարձակվում է, հայկական դիրքերա վերցնում, գյուղերա վերցնում, Եվրոպա լռում է, Ռուսաստանը լռում է, Ամերիկան լռում է։ Ինչու? Որովհետև երկրի ղեկավարությունները գիտեն, թե ինչու։ Այսինքն բացի հայ ժողովրդից բոլորը տեղյակ է, որ հայ-ադրբեջանական կոնֆլիկտում Երևանը վարել է սխալ քաղաքականություն, որը բերել է հետևյալ հետևանքին, որ ամբողջ աշխարհը ճանաչել է Երևանին ագրեսոր, այսինքն մենք չենք ասել Ղարաբաղը մեր պատմական տարածքն է եւ Լեռնային Ղարաբաղը պետքա լինի անկախ, մենք ասել ենք հետևյալը, Լեռնային Ղարաբաղը մենք գրավել ենք եւ այն պետքա լինի առանց ադրբեջանցների եւ պետքա այնտեղ ապրեն հայերը։ Եվ դա հայկական տարածք է, ասել ենք, գնացել ենք ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Փաշինյանը գնաց Ալիևի հետ բանակցությունների Եվրոպա, փոխադարձ կերպով վերահաստատեցին իրենց կարծիքը, որ սա Հայաստանի քարտեզն է, սա էլ Ադրբեջանի քարտեզն է, և Փաշինյանը հաստատեց, որ Ղարաբաղը դա Ադրբեջանի մաս է։ Ցավով ենք ասում, որ այն ղեկավարը, որը Ստեփանակերտի կենտրոնից գոռում է Արցախը Հայաստան է և վերջ, գնում ստորագրում է, որ Արցախը Ադրբեջան է, այսինքն Արցախի տարածքը մտնում է Ադրբեջանի տարածքային ամբողջականության մեջ, որը ընդունում է Նիկոլ Փաշինյանը որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, այսինքն Ստեփանակերտում գոռացողը վարչապետ էր, թե վարչապետ չէր։ Եվ մենք խոսում ենք ժողովրդին խաբելու մասին, խաբելա թե Լևոն Տեր-Պետրոսյանը, թե Ռոբերտ Քոչարյանը, թե Սերժ Սարգսյանը և թե Նիկոլ Փաշինյանը, բոլոր ղեկավարները Հայաստանի ժողովրդին խաբել են, մի փոքր անկեղծություն միայն ունեցել է Լևոն Տեր-Պետրոսյանը, որ ասեց հետևյալը, դուք այրուն եք թափելու և այդ հողը չեք կարողանալու պահել, որովհետև ամբողջ աշխարհը Հայաստանի դեմ է։ Մենք այսօր ենք հասկանում, որ ամբողջ աշխարհը Ղարաբաղյան հարցով մեր դեմ է, որովհետև մենք այդքան քաշ չունենք, որ տարածք վերցնենք ու պահենք, այն դեպքում, երբ Ադրբեջանի ռազմավարական դաշնակիցը ՆԱՏՕ-ում ունի երկրորդը համարվող բանակ, այսինքն եթե զորության դեմ դու դուրս ես գալիս և ամբողջ աշխարհին ուզում ես համոզել, որ դու ճիշտ ես, և ստացվեց, որ չկարողացանք։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում, անպայման դիտեք, մինչև վերջ շատ կարևոր է։ Թուրքիայում նախագահական ընտրությունները անցավ երկրորդ փուլ։ Երկրորդ անգամ Թուրքիայում կլինի նախագահական ընտրություններ, և երկրորդ փուլի ընթացքում վերջնականորեն կորոշվի Էրդողանը մնալու է իշխանության, թե հեռանալու է։ 30 տարուց ավելի է Թուրքիայի նախագահական ղեկը վերցրել է իր ձեռքը այս մարդը, որը 30 տարի փակ է պահել հայ-թուրքական սահմանը,
Հայաստանի սպառնացել է, որ եթե Հայաստանը չճանաչի Լեռնային Ղարաբաղ Ադրբեջանի մաս, ապա Հայաստանը Թուրքիայի կողմից միշտ ունի սպառնալիքներ ստանալու սպասելիքներ։ Հայաստանի և Թուրքիայի հարաբերությունները 30 տարի Էրդողանը գլորել է անդունդը, ժխտելով ցեղասպանությունը և խեղաթյուրելով ողջ ճշմարտությունը։ Իսկ Էրդողանի հակառակորդը, ով որ ևս բավականին մեծ քանակությամբ ձայներ է ստացել իր օգտին, հայտարարել է հետևյալը, որ իրենք որոշակի պլաններ ունեն Ադրբեջանին Թուրքիայի հետ համագործակցությունից տարբեր տեղերից դուրս շպրտելու հետ կապված, որովհետև Թուրքիան Ադրբեջանին այնպես է աջակցել, այնքան, որ նույնիսկ իր ժողովրդին այդպես պետությունը չի աջակցել, և այդ սխալին ինքը շտկելու է, ռուս-ուկրաինական պատերազմին աջակցելու է Ուկրաինային և անցնելու է Ամերիկայի և Եվրամիության կողմը, և այ ադրբեջանական խնդրին չի խառնվելու, այնպես ինչպես որ խառնվում է Էրդողանի իշխանությունը, ընդհակառակը Հայաստանի Հանրապետության հետ կառուցողական քաղաքականություն է վարելու, և Հայաստանը ստանալու է հնարավորություն աշխատել 90 միլիոնանոց ժողովուրդ ունեցող Թուրքիայի հետ։ Մենք այսօր, որ ասում ենք Թուրքիայի հետ մտնենք, Թուրքիան վերցնենք մեր նախկին հողերը, Ադրբեջանին ենք սպառնում, Թուրքիային ենք սպառնում, ախր մենք մեզանից ոչ մի բան չենք ներկայացնում որպես սպառնալիք։ Մենք փայլուն ազգ ենք, մենք տվել ենք ամբողջ աշխարհին գիտակներ, մենք տվել ենք ամբողջ աշխարհին անուններ, որոնք ամբողջ աշխարհի պատմության մեջ դաջված են։ Թուրքիայի հետ համեմատած մենք ավելի փայլուն ազգ ենք, քան թուրքերն են, բայց մենք խոսում ենք հնարավորությունների մասին, մենք չունենք այդ հնարավորությունը, որ պայքարենք թե Թուրքիայի դեմ, թե Ադրբեջանի դեմ, բայց նաև մենք չունենք հայրենիք զիջելու գաղափար, մեր համար գնալ խաղաղության և այդ խաղաղությանը գնալ կառուցողական քայլերով, և եթե Թուրքիայում ընտրվի նոր ղեկավար, դա հնարավոր կլինի, իսկ եթե ընտրվի Էրդողանը, ապա դա ևս կձգձգվի այնքան ժամանակով, մինչև որ Էրդողանը կամ իր մահկանացուն կնքի, կամ էլ Թուրքիայում հերթական ընտրությունները լինեն։ Չնայած նրան, որ Էրդողանի ընտրվելուց հետո Թուրքիայում կլինեն զանգվածային մեծ բողոքի ակցիաներ, մարդիկ իրենց դժգոհությունը կհայտնեն նախագահական ընտրությունները կեղծելու վերաբերյալ, բայց մենք կարծում ենք, որ Թուրքիայի նախագահը Էրդողանը, եթե ցանկանար կեղծեր կամ ունենար դրա հնարավորությունները, ինքը դա այնպես կաներ, որ հիմա ընտրված կլիներ և նախագահական ընտրությունները երկրորդ փուլ մղելու կարիք չէր լինի։ Ըստ էության Թուրքիայի նախագահ Էրդողանը պարտություն կկրի